Ժորջան հենց նոր Իրանը խփել է ամերիկյան բազաներին Քաթարում, Իրաքում, առհասարակ երրորդ համաշխարհայինից 5-ա պակաս, մեծ բախում ԱՄՆ, Իսրայել, Իրան եւ այլն եւ այլն, Հայաստանը այս տարածաշրջանի մաս է, Իրանը մեր հարևանն է, մի խոսքով այս ամեն ինչից շատ վատ հոտ է գալիս։ Եվ ինչ են անում Հայաստանի իշխանությունները, իհարկե Նիկոլ Փաշինյանը հենց այդ ընթացքում նոր կոչ է անում, որ կաթողիկոսը պետք է հեռանա։ Այո, երևի հետո էլ կասեն, որ եթե չեք ուզում, որ սկսվի երրորդ համաշխարհային, ուրեմն կաթողիկոսը պետք է հեռանա։ Ժորջան, առհասարակ մենք մեր իշխանությունները ինչով են զբաղված, այս երկրի իշխանությունները ինչով են զբաղված։ Զբաղված են նման բաներով, բայց որևէ պլան ունեն, որ եթե Աստված հեռու տանի լայնամասշտաբ պատերազմ սկսի եւ տարածաշրջանը իսկապես ապակայունանա, ինչ անելու Հայաստանը։ Ունեն։ Իհարկե չունեն։ Իսկ ինչու են նման բաներ անում, որպեսզի շեղեն ուշադրությունը հասարակության, որ հասարակությունը հարցեր չբարձրաձայնի։ Այ օրինակ նմանատիպ հարց, որ ես հիմա եմ բարձրաձայնում։ Բաժանորդագրվեք իմ էջին։